Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Ազգային ժողովի հարգելի փոխնախագահ, հարգելի պատգամավորներ, ազգային ժողովի վավերացմանն եմ ներկայացնում 2023 թվականի նոյեմբերի 20-ին ստորագրված Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև Հայաստանում Եվրոպական Միության առաքելության կարգավիճակի մասին համաձայնագիրը վավերացնելու մասին օրենքի նախագիծը, որը միտված է Հայաստանում Եվրոպական Միության քաղաքացիական առաքելության տեղակայման միջոցով տարածաշրջանում խաղաղության հաստատման և կայունության ապահովմանը։ Համաձայնագիրը տարածվում է Հայաստանում Եվրոպական Միության առաքելության և նրա անձնակազմի վրա և գործում է միայն Հայաստանի Հանրապետության տարածքում։ Հեմասույն համաձայնագրով նախատեսված իր գործառույթների իրականացման ընթացքում գործում է անկախ։ Համաձայնագիրը կարգավորում է Հայաստանում ԵՄԱ առաքելության գործունեությունը, տարածվելով առաքելության և նրա անձնակազմի վրա և նախանշելով Հայաստանյան տարածքում առաքելության գործառույթները։ Առաքելության սահմանային գործունեությունը կարգավորում է ոչ միայն հարավելյան սահմանների կայունության ապահովման, կարևորում է ոչ միայն հարավելյան սահմանների կայունության ապահովման, այլև ԵՄԱ Հայաստան քաղաքական հարաբերությունների մերձեցման ակնթաց գործընթացների տեսանկյունից։ Հայաստանի Հանրապետությունում ԵՄԱ առաքելությունը, այդ թվում դրա բաղադրատարերը, ստորաբաժանումները, գլխամասային գրասենյակները և անձնակազմը մաքսային և հարկային հարցերում Հայաստանի Հանրապետության իրավասու գերատեսչությունների կողմից դիտարկվել են որպես դիվանագիտական կարգավիճակ ունեցող ներկայացություն։ Համաձայնագրով հստակեցվում են նաև Հայաստանում ԵՄԱ առաքելության բնականոն գործունեության ապահովման ուղղված պատկան մարմինների գործառույթները, Հայաստանի տարածքում սահմանի հատման տեղաշարժի ընթացակարգերի, առաքելությանը տրվող արտոնություններն ու անձեռմխելությունը, ինչպես նաև քրեական իրավազորությունը, անվտանգությունը, տեղեկությունների հասարակության առնչվող այլ հարցեր։ ԵՄԱ խորհուրդը դեռևս 2022 թվականին Հայաստանի Հանրապետության հայցի հիման վրա կայացրեց աննախադեպ հրատապ որոշում 2 ամիս ժամկետով Հայաստանի և Ադրբեջանի միջպետական սահմանին ԵՄԱ մշտադիտարկման կարողությունների քաղաքացիական առաքելություն տեղակայելու վերաբերյալ։ Վերջինս տեղակայվեց Հայաստանի արևելյան սահմանի երկայնքով 2022 թվականի հոկտեմբերի 20-ից դեկտեմբերի 19-ը էականորեն նպաստելով սահմանային իրավիճակի հարաբերական կայունացմանը։ Հաշվի առնելով Հայաստանի համար ստեղծված անվտանգային ռիսկերն ու երկրի արևելյան սահմանային իրավիճակի հավանական սրացման լուրջ վտանգը, հայկական կողմը դիմել է Եվրոպական Միությանը, խնդրելով երկարացնել մշտադիր կարգման վերոշալ առաքելության գործունեության ժամկետը։ Այդուհանդերձ, ելնելով նրանից, որ խնդրու առարկա առաքելության կազմը ձևավորվել էր Վրաստանում ԵՄԱ առաքելության անդամներից և տվյալ կազմով առաքելության գործողության ժամկետը հնարավոր է ներկայացնել միայն ևս 2 ամիս ժամկետով, ԵՄԱ կողմը հանդես եկավ բացառապես Հայաստանի համար նախատեսված մշտադիտարկման քաղաքացիական առաքելություն ստեղծելու նախաձեռնությամբ։ Վերջինս ոչ միայն ողջունվեց Հայաստանի կողմից, այլև Հայաստանը լայնածավալ ջանքեր գործադրեց երկարաժամկետ առաքելություն ստեղծելու հարցում ԵՄԱ բոլոր անդամ պետությունների աջակցությունը ստանալու ուղղությամբ։ Այսպիսով 2021 թվականի հունվարի 23-ին ԵՄԱ խորհուրդը որոշում կայացրեց Հայաստանում տեղակայել ԵՄԱ մշտադիտարկման նոր քաղաքացիական առաքելություն, վերջինիս մանդատի մեկնարկից երկու տարի ժամկետով։ Ավելին, 2021 թվականի դեկտեմբերի 11-ին ԵՄԱ խորհուրդը որոշեց ընդլայնել քաղաքացիական առաքելության կազմը 138-ից հասցնելով 209-ի, ինչ հնարություն տվեց մեծացնել հայ-ադրբեջանական սահմանի երկայնքով առաքելության մշտադիտարկման կարողությունները։ Հայաստանում ԵՄԱ քաղաքացիական առաքելության տեղակայումը միտված է տարածաշրջանում հարատև խաղաղության հաստատման ու կայունության ապահովմանը։ Հայաստանը մեծապես կարևորում է ինչպես ույն, այնպես էլ Եվրոպական Միության հետ անվտանգային ոլորտում համագործակցության խորացման ուղված բոլոր նախաձեռնությունները։ Եվրոպական Միությունը մեկնակ տվել քաղաքացիական առաքելություններին 2003 թվականից ի վեր Եվրոպական, Աֆրիկյան, Ասիական մի շարք երկրներում, գործարկելով 37 քաղաքացիական և ռազմական առաքելություններ։ Ներկայումս գործում է 21 առաքելություն,
որոնցից 12-ը քաղաքացիական են, իսկ 9-ը ռազմական։ Հաշվերնելով նշվածը, կարում ենք ԱԺԿ կողմից 2021 թվականի նոյեմբերի 20-ից ստորագրված Հայաստանի Հանրապետության և Եվրոպական Միության միջև Հայաստանում Եվրոպական Միության առաքելության կարգավիճակի վերաբերյալ համաձայնագրի վավերացումը։